Այստեղ 38, մոտավորապես 40 ընտրող է մինչ այս պահը մոտեցել, դա այս բնակավայրի նոսր բնակեցման պատճառով է, թե ձեր կարծիքով դեռ նոր է օրը սկսվել։ Օրը նոր է սկսվել, հետո տեղամասը փոխվել է, իրականում շատ մարդիկ գնում են հին տեղամաս, կներեք, հին տեղամաս, տեղը իմանում են, գալիս են, կարծում եմ օրվա ընթացքում կակտիվանա, որովհետև շատ ակտիվ մասնակցություն ենք սպասում իրականում։ Լավ տրամադրություն ունեք։ Շատ բարձր։ Փոխանցեմ դժգոհությունները ձեզ շատ սիրողների, ասում են մենք սպասում ենք հետաքրքիր շոու, ամենահամեստ քարոզարշավ իրականացնողներից մեկը եղաք, ինչու՞։ Ինչ առումով ամենահամեստ։ Մտածում էին, որ երևի դուք նաև համերգով կամփոփեք ձեր քարոզարշավը, բայց փաստորեն Ես ամենասկզբից քարոզարշավի բոլորին ասել եմ, որ Hayat Project-ի ռեսուրսը չեմ օգտագործելու, որովհետև ես չեմ ուզում առավելություն ստանամ երիտասարդների դաշտում, որը այսպես թե այնպես ունեմ։ Ասում են, որ ձեր ընտրողը ի դեպ մինչև 35-ն է, և դուք գողացել եք հենց այդ սեգմենտին, որը ամենապասիվ ընտրողն է բոլոր ընտրական գործընթացներում։ Համաձայն եք։ Ես չեմ գողացել, ես հալալ քրտինքով վաստակել եմ։ Ես շատ ուրախ կլինեմ, որ իրենք բոլորը գան ընտրատեղամասեր։ Կոչ եմ անում հատկապես երիտասարդներին անպայման գալ մասնակցել, որովհետև այս քաղաքը կարիք ունի իրոք երիտասարդանալու ու ես օրինակ իմ առաքելություններից մեկը պատկերացնում եմ հենց դա, որ Գյումրին պետք է ստանա երիտասարդական ընթացք։ Այո, այո, շատ կարևոր է։ Զարգացումներ սպասում եք, պարոն Մխիթարյան։ Ինչ առումով։ Մինչև օրվա վերջ, էլի։ Արկածախնդիրների զարգացում։ Դե օրը ցույց կտա, ամեն դեպքում ես այս պահի դրությամբ կարող եմ փաստել, նաև վերջի 15 օրը շատ լավ վերլուծելուց հետո, որ ընդդիմադիր թեկնածուները մրցում են ոչ թե Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, այլ պետական վարչական ռեսուրսի և Սարիկ Մինասյանի ԱԱՑ-ի ղեկավար բարեկամի հետ։ Ինչ է անում ԱԱՑ ղեկավար բարեկամը։ Ինչ որ բաներ։ Մասնավորապես։ Ինչ որ բաներ։ Բարևում է մարդկանց, անցնում է, ստիպում է, որ գնան իշխանությանը։ Օդում կախված լուրերի համաձայն ինչ որ բաներ անում է, օրվա վերջ կերևան։ Մեկ էլ Նիկոլ Փաշինյանն է օդում կախված լուրերի համաձայն պնդումներ անում, ինչը այդքան հավաստի չի։ Դե վատ օրինակները վարակիչ են, Նարեկ ջան, մենք փորձում ենք վատ օրինակով լավ երկիր կառուցել։ Սպասենք, ընտրեք նոր, շարունակենք։ Հա, հա։ Համեցեք։ Հա, լավ։ Ռեպրեսիա, ռեպրեսիա։